մենք Չարդախլո գյուղից ենք, Ադրբեջանի խորի շրջանի։ Դե կոչվում է Լեռնային Ղարաբաղ։ Բայց ապրում ենք մենք Բաքու։ 17-ում ամուսնացել եմ, ունեցել եմ 2 ծավակ։ Արդեն խառը իրավիճակ ա եղել։ Ապրում ենք Արմինե Քենդում, դա հայկական թաղամասը։ 27-ին մենք դուրս ենք եկել տնից, հասնենք միջև Այրախոս։ 2 կվարտալ անցանք եւ մեզ շրջապատեցին իմ եւ երեխաների առջեւ, ամուսնուն գլխան։ Եվ պատահականությունը փրկեց։ Մեզ են առումով եմ ասում, որ հսկող բացերին մի որտեղ որ գնում էր մեծ էվացիայը, կանանց եւ երեխաներին սկզբից արդեն նաեւ տղամարդկանց։ Երբ որ արդեն շարժվեց մեր Ղարաբաղյան, ես ինչ-որ իմ հոգու մեջ անբավարարություն էի, ոնց որ ինչ-որ մի բան կիսատ էր իմ կյանքի մեջ, եւ ես կամավոր մեկնեցի Չիկից, սկզբի պես, հետո կատի հեռանալ։ Դրամբոնի կռվի ժամանակ մենք են շտաբը եղել է Չելդրան 90 թվականն է, եւ էջ եղել է իմ հարը, որը ընդեղ էլ խելոնք չէր պահում իրան, մայրը եղել է հայ եւ ինքն էլ էր նալոտներ անում հայ ընտանիքների վրա։ Այդ ժամանակները կրակելը կրակ, բայց հետպես չէի մորթել, նույն ձև, ոնց որ իրանք տարել ենք պուշկի յալ եւ մորթել ենք։ Աղա ծառայեմ, ինչ հանձնարարություն։ Իսկ ես ասեցի շուտվանից պետք, որ մայրը թայա։ Զգացի, որ իմ թևացավ, ինքս ինձնից սարսցի, ասեցի խիպտի, խաղաղնա, հայկինը սիրքներ, սիրումա ծեր, եւ հայկից որպեսի անդրի երեխաների եւ հայրենիքի միջև, ինսքին ես ծանր վիրավորվել եմ պատերազմի հաշմանդամ, բժշկները ասեցին ես պտի երեխանամ, ոյտև ես լրիվ ոնց ես բան, գշերները ճչում էի, կարող ահի հու գնայր, եվ երևակա է հոգեկան, որպեսի մալանա, ես ունեցել եմ աղջիկ, որը իրոք շատ հանգիստ, անունն է Մայրամիկ, եվ նույնիսկ կարելի ասել ինձ խաղաղվեցի, կստացա, գերում ամեն մի բազմից հետո լին կրվածների մեջ սինդրոմ, այսաց ոմա գալիս է նրանից, որ ազմ արդեն վերջանում է, բարիկները քաղում են այն մարդիկ, որը նույնիսկ մի կապ չեն ունեցել, կամ ունեցել են շատ քիչ, սինդրոմը առաջանում է նրանից, որ անուշադրություն մատնվում այն տղան եղել են արծիվներ արգծում եւ աղջիկ եւ չէ որ առուցի եք, նու որցը չկա, առուցը մնաց, որը հիմի կվադրության մեջ բաց են, հիվանդ է, պարոյապես, պարոյապես լքվում, եւ փաստո այս մեր երկրին կյանքել պետ չեն, գիտեք ոնց, մի կուցե ասում են այո, չէ որ կանայք քիչ են եղել սոցիալապես այում մեր աղջիկեքին,